պետական մեծ մտածողությունը ոչ թե բացակայում է, ուղղակի դրա դեմ է։ Այն ինչ արվում է այս օր, դա ուղղված է ուղիղ, մենք տարբեր բաներ ենք ասում, ես իհարկե առողջություն եմ ցանկանում բոլոր դժոխքներին, բայց խոսքը գնում է նրա մասին, որ այդ բոլոր հարվածները հասցվում են հայկական եւ Հայաստանի պետականության եւ պետությանը։ Մենք չպետք է մոռանանք, որ այդ փոքր կարծես թե դրվակները, երկու մարդ է, երեք մարդ է այնտեղ, որտեղ կորույս մայրերն են, այստեղ հղի եւ չծնված երեխան, եւ այլն, մենք չպետք է թույլ տանք, որ մնանք այդ դաշտում։ Այդ բոլոր երևույթները ուղղակի ուղղված են պետության դեմ, Հայաստանի պետականության դեմ, եւ պարզապես դարձնում են այնքան վտանգված ներսից, որ դրսի վտանգները գալիս են լրացնելու դա։